հայրենակիցներ, այսօր Հայաստանը ապրում է վերջին 100 տարվա իր ամենածանր օրերը։ Սա չափազանցություն չէ։ Մենք կանգնած ենք վերանալու շեմին, այդ շեմը որպես ազգ, որպես պետություն վերանալու շեմն է։ Այսօր իշխանությունը խոստանում է խաղաղություն, բայց ում է խոստանում այդ խաղաղությունը? Մեզ, հայ ազգին? Ոչ, այս իշխանությունը խոստանում է խաղաղություն Ադրբեջանին և Թուրքիային։ Նա խոստանում է, որ չի լինի հայկական այնպիսի պետություն, որի է դրանք ստիպված, ուզել, չուզելով պետք է հաշվի նստեն։ Այս խաղաղությամբ, որ խոստանում են, կբացվի թուրք, ադրբեջանական խաղաղության դարաշրջանը, երբ Հայաստանը կդառնա այդ երկու երկրների համար ոտի տակի երկիր։ Այդ ժամանակ թուրքերը խաղ կապրեն այդ հաստատ։ Այս խաղաղությունը, ժողովուրդ ջան, Ադրբեջանի համար նշանակում է Արցախի որպես ինքնորոշված հանրապետության վերացում։ Այս խաղաղությունը նշանակում է Սյունիքի ուզուրպացիա։ Այն կլինի թուրք-ադրբեջանական ուղիները սպասարկող շրջան։ Այդ ժամանակ թուրքերը խաղաղ կապրեն։ Այս խաղաղությունը խոստացված Թուրքիայի համար նշանակում է ցեղասպանությունը մարսելը։ Մի բան, որի դեմ 100 տարի ամբողջ հայությունը, աշխարը պայքարել է։ Այս խոսքերը ցավոք չափազանցություն չեն։ Եթե կա հայ մարդ, որ մտածում է ամենավատն արդեն անցել է, արդեն տեսել ենք, ախր ժողովուրդ ջան, այդպես չէ։ Սարսափելին դեռ չենք տեսել, սարսափելին չի էլ թակում, այլ ջարդում է մեր տան դռները, մեր հայրենիքի դռները։ Սիրելի հայրենակիցներ, ոչ ոք պատերազմ չի ուզում, ստեղ ներկա գտնվողներից, մեր հայրենակիցներից, քույրեր, եղբայրներից ոչ ոք պատերազմ չի ուզում, բայց չի կարելի հանձնվել դահիճին։ Այո, ոչ պատերազմին, թող այլևս երբեք պատերազմ չլինի, բայց դրա այլ ընտրանքը թուրքի, ադրբեջանցու տակ կզելը չի։ Այո, այո, ժողովուրդ ջան, կարելի է պարտվել ու դասեր քաղել, բայց չի կարելի մի ամբողջ ազգի անունից վերածվել մուրացկանի, խաղաղություն մուրացողի, հայ ազգը նման մանդատ ոչ մեկի չի տվել։ ժողովուրդ ջան, մեզ փորձում են վախեցնել դրսից, մեզ վախեցնում, հետապնդում են ներսից, բայց պատմությունը դաժանորեն ապացուցել է։ Այն ազգը, որը իր հույսը դնում է երկակի ստանդարտներով միջազգային հանրության վրա, սեփական ուժերով չի դիմադրում, չի պարտադրում, փոխարենը տրվում է վախերին, կորցնում է ու կորում է։ Գիտեք, կարելի է անվերջ խոսել նախկիններից, 30 տարվա սխալներից, մեղադրել, կալանավորել, հետապնդել բոլորին, առաջին, երկրորդ, երրորդ նախագաներին, հա, հասկացան, բոլորը այս իշխանությունների համար մեղավոր են, Արցախը պահողները, ազատագրողները մեղավոր են, հա, հետո, լուծումը ո՞րն է։ Ըստ էս մարդկանց ստորանալը, Արցախ չգնալը, Արցախը հանձնելը, արցախցիները, ովքեր այսօր բացի ռուս խաղաղապահի աջակցության հույսից ուրիշ օգնություն չեն տեսնում ստեղից, ովքեր Հայաստանի թիվ մեկ պաշտոնյային անվտանգության երաշխավորի երեսը 2 տարի չեն տեսել,
Հետո հետո ժողովուրդ ջան, Սյունիքների Սյունիքից պահանջի հերթն ա գալու։ Այն էլ եք ուզում խաղության համար հանձնեք, իբր իշխանություն։ Դրանք թշնամին կանգ չի առնելու, գալու են Երևան, մինչև Սարյան ու Կասկադ, Սևանում չեն թողելու ջուր մտնենք։ Այս ելույթի ողբերգական հատվածը այն է, որ ես ամեն ինչ ասում եմ ոչ թե վախեցնելու համար, այլ սա է մեր առջև դրված ապագան։ Այս ապագան, ժողովուրդ ջան, կա, ու այս իշխանությունը դա ամեն ձև ուզում է ապահովել։ Բայց արդյոք հայ ազգի ուզած ապագան է սա։ Ժողովուրդ ջան, շատ լավ գիտեմ, այսօր շատերը թերահավատ են, թերահավատ էին հանավակի, չնայած տեսնում եմ ինչքան մարդ ա եկել, այո, ես գիտեմ, որ մեր քույրեր եղբայրներից շատերը մեզ քննադատում են, շատ հաճախ նաև տեղին էլ են քննադատում, բայց կան մարդիկ, որոնք քննադատում են, ողոքում են, բայց այդ ամեն ինչ անում են ոչ թե այստեղ ներկա գտնվելով, այլ լրահոսին հետևելով տանը տակ նստած։ Այս հանրահավաքը թմբիրից դուրս գալու մասին է, ճակատագրական զարգացումները կանխելու մասին է։ Ժողովուրդ ջան, ապրիլին մենք ունենք երկու հիշատակման օր, ապրիլյան պատերազմի հերոսական դիմակայություն ու հաղթանակ և հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի և պահանջատիրության օր։ Ես հույս ունեմ, ես հավատում եմ, որ ապրիլը մեզ համար կլինի ևս մեկ էջ բացող, ամենածանր պահին միավորվելու, վերանալուց փրկվելու, զրոյից սկսելու և հայրենիքը պահելու էջ, իրական խաղաղություն պարտադրելու էջ։ Ժողովուրդ ջան, մենք հասել ենք են կետին, որ նույնիսկ չենք կարող վախենալ հենց վախից, վախը իրականում ոչ ինչ է, երբ նժարին մեր բոլորի սապագան է, կամ մենք կհրաժարվենք վախերի շարքից, պաշպանելով մեր Արցախը, դիմադրելով թուրքացմանը, պաշպանելով մեր արյունը, մեր թասիբը, մեր երեխեքին, կամ, ժողովուրդ ջան, գիտեք, կամ չկա, պաշպանելու ենք ու այո հաջողելու ենք։ Սիրելի այրենակիցներ, ամփոփելով խոսքս ուզում եմ ասել, որ եկեք օրեցօր, կոնկրետ գործողությունից գործողություն, հանրահավաքից հանրահավաք, մեր մասնակցության ապացուցենք, որ սենց օրակարգ մեր կողքը տեղ չունի, սենց օրակարգ բանակցելու իրավունք ոչ մեկ չունի, պաշտպանելով Արցախը, պաշտպանենք Հայաստանը, այո, շնորհակալ եմ։